Ժառանգությունից Զարուհի Փոստանջանի կարծիքով ժամանակակից սպառազինություն ձեռք բերելու համար բարձրաստիճան պաշտոնյաները պետք է հիմնադրամ ստեղծեն։ Առաջին գումարն է դրողը պետք է լիներ սերսա 20-ը եւ առաջի մուտքը պետք է կազմեր առնվազն իր կողմից 100 միլիոն դոլար, որից հետո բոլոր այն պաշտոնյաները, որոնց թիվը եւ նրանց ընտանիքի անդամները կազմում է շուրջ 500 մարդ, այդ բոլորը, որ այդ հիմնադրամը այդ գումարներով համալրեին, մենք ունենանք նաև ժամանակակից սպառազինություն։ Փոստանջանը պնդեց, հարուստներն ու նրանց ընտանիքի անդամներն առաջնագծում չեն հայտնվել։ Օրինակ Ղարաբաղի ֆրակցիայի ղեկավարի երկու տղաները առաջնագծում հանդիպել են ինձ։ Իմ հորաքրոջ թոռը եւ հորեղբորս թոռը այսօր առաջնագծում են, որոնց նույնպես հանդիպել։ Տղաներս փոքր են, բայց այն բարեկամները, որոնք որ երկուսին նշեցին, ես այդ հնարավորություններն է կարող եմ ունենալ, որ նրանց հետ քաշեի առաջնագծի։ Չկա նման տիպի երևույթներ։ Համենայն դեպս իմ ընտանիքում եւ իմ ազգում նման խնդիր չկա։ Հակամբակցության ղեկավարի կարծիքով ընտրական օրենսգրքի առաջին ընթերցման արդյունքները կեղծված են։ Երեկվա քվեարկությունն ըստ Լևոն Զուրաբյանի կազմակերպել է ազգային ժողովի կանոնակարգ օրենքի կոպտագույն խախտումներով։ Ընդդիմադիրները զրկվել են վարման կարգով արտահայտվելու 20 րոպե ընդմիջում վերցնելու իրավունքներից։ Կոչ են կանոն իսկապես թափել իշխանություններին, հրաժարվել նման աճպարարություններից, եթե խոսքը այն է, որ մենք պետք է միասնաբար դիմակայենք արտաքին սպառնալիքներին, ուրեմն իրենք պետք է իրենց գործողությունների մակարդակը ապահովեն, այլապես որևէ հավատ հանրության մեջ չի լինի։ Որևէ կանոնակարգի խախտում չի եղել, ես այդ նորից եմ կրկնում, դա այն պատրվակներն են, որոնք ցանկանում են ցեղ շպրտել, մրոտել, արդեն իսկ այսքան ամիսները շուրջ 1 տարուց ավել քննարկված ընտրական օրենսգիրքը, որի ժամանակ իրենք չկարողացան իրենց հնարավորությունները միացնել եւ զախողել, այսինքն նախկին ընտրական օրենսգիրքը իրենց ձեռք էր տալի, որ այդքան տարի քննադատել էին։ Հակը Զուրաբյանի խոսքով չի հրաժարվել կոնսենսուսի գաղափարից։ Ընդդիմադիր կոնգրեսը ընտրական օրենսգրքի առաջին ընթերցման քննարկումներին իր մասնակցությունն արկախել էր հենց կոնսենսուսի բացակայության պատճառաբանությամբ։ Ոչ ոք այդ կոնսենսուսի գաղափարը չթաղի, մենք դեռ անելիք ունենք։ Այն ինքը դեռ չի կայացել, ես իշխոր հասկացա, որ 98 ձայներ կարծեմ, ինչքան էր, 98 ձայն, դա ինքնին դա նշանակում է արդեն կոնսենսուս, ես առանձին քաղաքական գործիչների կարծիքների հետ, ես չեմ ցանկանում հաշվի նստել, եթե խոսեն մի լուրջ քաղաքական թիմի անունից, որը ֆրակցիայի անունից, դուք կար այդպիսի ֆրակցիա, բացառությամբ օրինած երկրի, որոնք որ չեն քվեարկել, կար այդպիսի ֆրակցիա, որոնց անդամները չեն քվեարկել կող։ Իշխանությունները, եթե զգում են, որ ինչ-որ մի սահմանից հետո այդ կոնսենսուսը բերելու է որոշակի պրոբլեմների, ուրեմն դրանք սահմանափակում են այդ կոնսենսուսի խորությունը կամ լայնությունը կամ բարձրությունը։